Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-ի Մալիքի եթերում զրուցելու եմ Հայաստանի Շնորհապետական կուսակցության նախագահ քաղաքական գիտությունների թեկնածու Գուրգեն Սիմոնյանի հետ։ Ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Մալիքին։ Նկարագրությունների բաժնում կտեղադրեմ նաև Գուրգեն Սիմոնյանի կողմից վարվող YouTube-ի Մալիքի հղումը եւ պաշտոնական կայքի հասցեն, որը եւս կարող եք հետևել ցանկության դեպքում։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան։ Բարև ձեզ։ Պարոն Սիմոնյան, հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը լարված է, Պաշտպանության նախարարությունն ինքն է հայտնել, որ թշնամին գնդակոծել է Սյունիքի գյուղերից մեկի խնածախի մշակույթի տունը, կրակոցի հետքերի լուսանկարները հրապարակվել են, բայց սրան զուգահեռ նաև Պաշտպանության նախարարության բարձրաստիճան ներկայացուցիչները նշում են, որ սա անհասցե կրակոցներ են։ Սա ինչ է նշանակում, ինչ վտանգներ է սա պարունակում իր մեջ։ Դա նշանակում է ուղղակի իրարամերժ հայտարարություն։ Մի կողմից հրապարակում են կադրեր, լուսանկարներ, խոցված հանրային նշանակության շենք, մյուս կողմից էլ հայտարարում են անհասցե։ Ինչ է, խնածախի մշակույթի տունը չունի հասցե։ Զարմանալի է։ Սա ուղղակի իրականությունից փախչելու եւս մեկ արձանագրում կարող ենք ասել, եւ մենք վառ օրինակն այն է, որ ցեղասպան պատերազմներ մղող պետությունները հիմնականում թիրախավորում են հանրային նշանակության շենք-շինություններ, որպեսզի սպանեն հնարավորինս ավելի շատ քաղաքացիական անձանց, այդ թվում նաեւ երեխաներին։ Նմանատիպ օրինակներից մեկն է 3 Ուկրաինայի Սումիի մարզի Սումի քաղաքի բալիստիկ հրթիռներով հրթիռակոծությունը Ռուսաստանի Դաշնության կողմից, որ խոցել էին մեծամասամբ հիվանդանոցներ, ուսումնական հաստատություններ, մոտ 20 բնակելի շենք-շինություններ եւ տասնյակ 100-ի հասնող, գուցե եւ վերջի տվյալներով 100-ն էլ կարող է անցած լինել, մարդիկ զոհվեցին քաղաքացիական հասարակությունից, այդ թվում 2 երեխա վերջի մոնիտորինգի ընթացքում այդ ինֆորմացիան տեսա։ Հիմա նույնն էլ Ադրբեջանի ձեռագիրն է, դեռևս մենք 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում էինք նկատում, որ նրանք թիրախավորում են հիվանդանոցներ, մանկապարտեզներ, թիրախավորում են եկեղեցիներ։ Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը քաղաքական հայտարարությամբ հանդես եկել է արդեն Սումի հրթիռակոծության հետ կապված եւ կապել ենք զուգահեռ ենք անցկացրել Լեռնային Ղարաբաղի նկատմամբ հարձակումից եւ այս մոտեցումը շարունակվելու է, որտեղ այդ խաղաղության օրակարգ կոչեցյալը, որը ներկայիս իշխանությունները այսքան ապիկարաբար տանում են առաջ, հույս ունենալով, որ նրանց քաղաքականությունն է իրականություն թելադրելու տարածաշրջանում, առանց հասկանալու, որ իրենք այդ պոտենցիալը չունեն, որ ներքին հայտարարված քաղաքական օրակարգով ազդեն ռեգիոնալ պրոցեսների վրա։ Շարունակաբար կորուստների եւ խնդրահարույց իրավիճակների պատճառ է դառնալու Հայաստանի Հանրապետության համար։ Այդ իսկ պատճառով այս 3 տարի է անընդմեջ կրկնում ենք, որ անընդհատ մենք պետք է զբաղվենք պետության զորացմամբ, հզորացմամբ, ինչը չենք տեսնում, կամ տեսնում ենք մասամբ ենք տեսնում, եւ ոչ գոհացուցիչ եւ ոչ բավարար չափերով։ Դա պետք է լինի թիվ 1 զբաղվածությունը Հայաստանի Հանրապետության կառավարության օրակարգի, Հայաստանի Հանրապետության դիմադրողականության բարձրացումը, հայ ժողովրդի պաշտպանունակության ավելացումը։ Ալիևին զսպելու համար այս նույն գործելավոճը սահմանին կրակելու, ինչպես պետք է լինի, այս Ալիևի սանձարձակ վիճակը ձեզ ինչքան է շարունակվելու։ Միջև որ այդ կրակած տեղի դիրքը հիմնահատակ կոչնչացվի, որից հետո մի ահռելի քանակությամբ 2 կորպուս զորք կզորաշարժեն, դե իրենց մահանա է պետք չէ, որ պատերազմը վերսկսեն։ 2 կորպուսի չափ զորք կզորաշարժեն, որ այդ հայկական դիմադրության ուժը ջարդեն եւ մենք ջարդուփշուր կանենք մեր բռունցքի ուժով, բանակի ուժով, որ կհանգստանա վեր կընկնեն տեղները, ուրիշ ճանապարհ չկա, միջև վերանին չուտի չի հանգստանալու։
Եվ ես արդեն վախենամ, որ Արյան համը ընկել է նրանց բերանը, անգամ դա էլ գուցե եւ չզսպի։ Մեծ պատերազմի է պետք պատրաստվել, ում ենք խափում։ Ինքնախաբեությամբ պետք չի զբաղվել։ Այն անեսթեզիա իրականացնող վերլուծաբանները, քաղաքական գործիչները վերջում պատմության, մարդկության եւ Աստծո առաջ պատասխան են տալու։ Պետք է սթափությամբ դիմավորել արհավիրքները եւ նախապատրաստվել դրանց։ Միայն արհավիրքներին պատրաստ լինելով է հնարավոր դրանք ի վերջո նվազ վտանգավոր դարձնել, իսկ պատերազմը որպես մարդկային տեխնոգեն աղետի մի տեսակ, միայն դրան պատրաստվելով է հնարավոր հաղթանակած դուրս գալ դրանից։ Ուրիշ տարբերակ չկա։ Սրանք այնքան տրիվիալ մտքեր են, որ ոչ բացահայտում են, ոչ խորը մասնագիտական հմտություններ մարդ պետք է ունենա, որ դրան բերի, բայց ցավոք սրտի այն ինչ որ մենք ամենօրյա ռեժիմով տեսնում ենք, այնքան զավեշտալի է, որ նմանատիպ տրիվիալ մտքերը սկսել ենք արդեն ավելի քիչ լսել եւ ժամանակին Ալբերտ Էյնշտեյնի կանխատեսած այդ չարաբաստիկ ժամանակներն ենք ապրում, երբ որ մտածելու ունակություն ունեցող մարդկանց մտածելու հատկանիշը կվիրավորի գետներին եւ չմտածելու զբաղմունքով բազմազբաղ մարդկանց հույզերը եւ արժանապատվությունը։ Սարսափելի է, ինչ արած։ Ամեն դեպքում մենք մեր ճանապարհով ընթանալու ենք եւ փորձելու ենք մեր պայքարը մղել հանուն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի եւ ես կասկած չունեմ, բացարձակապես ոչ մի կասկած չունեմ, որ մենք հաջողելու ենք եւ հայ ժողովրդի ի վերջո հաղթանակածը դուրս գալու բոլոր արհավիրքներից։ Պարոն Սիմոնյան, մենք ադրբեջանական կրակոցներին ի պատասխան Հայաստանի իշխանություններից լսում ենք խաղաղություն, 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 խաղաղության պայմանագիրը պատրաստ է, հենց այս պահին էլ կարող ենք ստորագրել։ Նիկոլ Փաշինյանը մի քանի օր առաջ իր համար դրա մասին Facebook-ում ստատուս գրելը սովորություն էր դարձրել, մի քանի ժամը մեկ այդ մասին գրում էր, արդյոք սա պետք է լինի համարժեք արձագանքը այն ինչ հիմա անում է Ալիևը։ Բացարձակ ոչ, ես քիչ առաջ պատասխանեցի այս տրված հարցին, այն առաջին հարցի համատեքստում, միայն զորեղ բանակ ունենալով հնարավոր կլինի հակազդեցություն ցույց տալ։ Facebook-յան ստատուսներով հնարավոր չէ, ընդ որում մի արատավոր մշակույթ էլ է առաջ եկել։ Facebook-ը դարձել է մի կարևոր քաղաքական հարթակ, որտեղ քաղաքական հայտարարություններն էլ ենք արդեն ստիպված լինում Facebook-ներով տարածել։ Այսինքն գուցե եւ դա ժամանակի հրամայականն է, ինչ խոսք։ Այնուամենայնիվ պետական կառավարման համակարգի բարձրագույն օղակներում նստած անձանց համար այդ գործիքակազմը առանցքային պետք է չլինի։ Այդ գործիքակազմը առանցքային կարող է լինել մեզ նման ընդդիմադիր ուժերի համար, որոնք ոչ մի կառավարչական լծակներ չունեն իրենց ձեռքում եւ կարող են միայն հանրային հումանիտար մտածելակերպի եւ գաղափարական հենք ունեցող դատողության արմատավորմամբ զբաղվել Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում նաեւ ռազմավարական հայեցակարգային փաստաթղթերի մշակմամբ եւ մանր ու միջին պրոյեկտների իրականացմամբ։ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ունի պետական կառավարման ամբողջ լծակները եւ ներուժը եւ այդ ներուժով պայմանավորված նրանք ֆիզիկապես գետնի վրա կարող են իրավիճակ փոխել իրենց ճիշտ կայացրած որոշումներով։ Ընդ որում առաջինը պետք է լինի քաղաքական կամք, այնուհետև ռազմավարություն եւ ռազմավարության հիման վրա ճիշտ մարտավարական որոշումներ եւ գործընթաց, կոնկրետ գետնի վրա գործընթաց։ Իսկ եթե տեսնում ես, որ այդ մարդկանց համոզմունքները կտրված է իրականությունից, ընտրված ռազմավարությունը չի համապատասխանում երկիր մոլորակի կենսապայմաններին առհասարակ, էլ ինչ ակնկալիք ունենաս, որ ճիշտ որոշումներ կլինեն եւ ճիշտ գործընթացներ տեղի կունենան, բնականաբար չկան։ Մնացել է Facebook-ը, Instagram-ը, լայվեր մտնելը, մեծ խոսելը, մարդկանց մոտ գնալ, մարդկանց վրա մուննատ գալը, գյուղ գնում է մարդկանց վրա մուննատ է գալիս։ Ասում են ջուր չունենք, ասում են էդ եք մենք մեղավոր։ Չէ, ջուրն է մեղավոր, այդ գյուղը միտումնավոր շրջանցում է։
Չգիտեմ, սա շեղված ապակիների իրականություն է։ Շեղված ապակիների իրականություն, որտեղ տակետներն ու անբարոյականները հոխորտում են, եկել են բարձրագույն իշխանության եւ հավակնում են բարձրագույն իշխանության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դյուրահավատ է լինում ամեն մի fake կեղծանունով սոցիալական կայքեջի կամ անհատի։ Ամեն դեպքում ես չեմ կարծում, որ բոլորն են դյուրահավատ, միևնույն է ողջախոհությունը հաղթանակ է տանելու եւ այս ճգնաժամերից էլ դուրս կգանք ոչինչ։ Անցած շաբաթ Անտալիայում տեղի ունեցավ այդ միջազգային դիվանագիտական ֆորումը, որի շրջանակներում Ադրբեջանի արտգործ նախարար Բայրամովը հստակ նշեց, որ Հայաստանից ակնկալում են Սյունիքով ճանապարհ անխոչնդոտ անցումով, որը ենթակա չէ փոփոխության, անկախ Հայաստանում իշխանության փոփոխությունից։ Ըստ ձեզ, ինչպիսի ճանապարհ է ուզում Ադրբեջանը։ Արտատարածքային պահանջ է ներկայացնում։ Հիմա օրինակի համար Նիկոլ Փաշինյանի եւ Արարատ Միրզոյանի համակ ջանքերի միջոցով, եթե նրանք անխոչնդոտ ճանապարհ ստանան, 26 թվականին գնանք հաղթենք ռադ անենք իրենց տաներով, մեր իշխանությունը որ գա այդ ճանապարհ այդպես չի մնալու։ Պարզ է, չէ՞ որ հայ ժողովուրդը ունի իրավունքներ։ Մեր սահմանադրաիրավական տարածքներում եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներում անցուդարձ անողները պետք է այն նույն սիմետրիկ մեթոդներով անցուդարձան, ինչ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ պետությունների տարածքներում։ Պարզ է, չէ՞։ Հիմա նրանք գիտեն, որ Գուրգեն Սիմոնյանի նմաններ կարող են գալ։ Դրա համար արտատարածքային պահանջներ են առաջ քաշում։ Ամեն կերպ ուզում են Հայաստանը տեղավորեն իբրև ագրեսոր։ Իրենց մերձ կառավարական տելեգրամյան ալիքներում հակառևանշիստական ինչ-որ մոտեցումներ են դրսևորում եւ Հայաստանի շնորհապետական կուսակցությունը եւ նրա նախագահը արդեն դիրքավորվում են որպես ռևանշիստական, հետո էլ կարող է մի հատ էլ պատվեր իջեցնել Նիկոլ Փաշինյանին, ասեն տար բանտերը լցրու ռևանշիստներով։ Նա էլ հլու հնազանդ կատարի։ Սա Հայաստանի Հանրապետությունն է, վիլայետ չի, մի հատ ուշքի եկեք։ Ապշեցուցիչ է, ես ուղղակի նայել եմ այդ Անտալիայում ֆորումը, կարմիր թելով ամեն կերպ անուղղակի մեթոդներով փորձում են Հայաստանը դիրքավորել որպես ագրեսոր պետություն։ Մինչդեռ Հայաստանին որևէ մեկը ագրեսոր չի ճանաչել միջազգային ասպարեզում։ 90-ականներին էլ անգամ, երբ որ մենք ռազմական մեծ հաջողություններ ունեցանք, այս մեծ ծավալի բեռը, որ դուք ուզում եք բարթել հայ ժողովրդի վրա իբրև պարտություն եւ իբրև սխալ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի արդար իրավունքները պաշտպանելու համար եւ Բաքվի եւ Սումգայիթի ցեղասպանություններից հետո Լեռնային Ղարաբաղի ցեղասպանությունը մարտի միջոցով կասեցնելու պատմությունը դարձնում եք սխալ եւ դարձնում եք Դամոկլյան սուր կախված Հայաստանի Հանրապետության գլխին որպես ապագայում թուրքահաճո քաղաքականության իրականացման համատեքստում ագրեսոր պետության դիրքավորում, դուք ուղեղով եք մտածում։ Պատկերացնում եք, անգամ Բաքվի այս շինծու դատավարությունները, որոնք որ ընթանում են, այդ անձանց միջոցով հələ մի բան էլ մենք ասում ենք ամեն ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, որ Ռուբեր Վարդանյանին եւ մյուս բռնադատվածներին հետ բերի եւ կանգնացնի Հայաստանի Հանրապետության դատական համակարգի առաջ, մեզ ծաղրում են, ասում են, «Էս ինչ ես ասում»։ Թաթար Ռուբոյին ասում ես հետ բեր, ուրեմն դու նրա գաղափարակիցն ես։ Դիարմիվազեն հոգեկան հիվանդ լինեն կամ վարձու հոգիները սատանային վաճառած անհատներ լինեն, որ այդպիսի հույզեր առաջանա, որ ռազմավարություն չփտրի, որտեղ Ռուբեն Վարդանյանի հոդվածով, որ դատում են նրան այնտեղ եւ մյուսների հոդվածով, անուղղակի Հայաստանը ճանաչել են որպես ագրեսոր, այ անուղեղներ։ Որտեղ նրանց քաղաքականությունը, նրանց վարած քաղաքականությունը սիմետրիկ է եղել Հայաստանի Հանրապետության վարած քաղաքականությանը, քանի գլխանի էին, որ ուրիշ բան անեին։ Չեն կարողանում։
հարգելին արեք, այդ մարդկանց ուղարկել է պետք տներով, այնուհետև արդար դատական համակարգը թող պարզի ով ինչ է արել Հայաստանի Հանրապետության գլխին, դա կտեղի կունենա լյուստրացիայի պարագայում, երբ որ այլընտրանքային արդարադատություն լինի, ընդ որում երկրի գործադիր իշխանության ուղիղ անուղղակի եւ ուղղակի վերահսկողությունից դուրս մարմին ազգային ժողովի ծիրում եւ այդ մարմինը առաջին հերթին լյուստրացիա է ենթարկելու սահմանադրական դատարանը այնուհետև դատական համակարգը եւ հետո ոլորտ անցնելու է սա է միակ ճանապարհը այլ մեթոդ չկա Պարոն Սիմոնյան, շարունակելով Անտալիայի դիվանագիտական ֆորումի ժամանակ հնչեց մտքերի շուրջ այս հարցադրումներս, Արարատ Միրզոյանը ըստ էության առաջին անգամ փակագծեր է բացել ճանապարհների ապաշրջափակման մասով Բաքվին արված առաջարկների մասին, հիշում ենք, որ Նիկոլ Փաշինյանը նշում էր, որ առաջարկներ են ուղարկել եւ սպասում են արձագանքի եւ Արարատ Միրզոյանն ասում է, որ ընդ որում առաջարկել են կիրառել ժամանակակից տեխնոլոգիաներ, էլեկտրոնային սկաներներ, որոնք թույլ կտան մեզ խուսափել ապրանքների ֆիզիկական ստուգումից, կիրառել էլեկտրոնային հայտարարագրեր, այս տեղեկատվությունը կարող են փոխանակել համապատասխան կառույցները, ինչը թույլ կտա ունենալ այս տրանզիտը առավելագույն արագությամբ, բայց դրական պատասխան չեն ստացել։ Սա դուք հասկանում եք, ձեզ համար պարզ է Միրզոյանի ասած տարբերակով օրինակ ապրանքների տեղափոխումը ինչպես է իրականացվելու։ Միրզոյանը մեթոդ է առաջարկում, իբրև թե չկանգնեցնենք, չստուգենք, բայց նրանց նպատակը դա չի եղբայր։ Չստելու պատերազմի ժամանակ 70,000 զոհ կարող են իրենք տալ, թքած ունեն իրենց քաղաքացիական հասարակության վրա։ Ինչի մասին Ալիևին հուզում է թե քանի ադրբեջանցու դու կկանգնացնես սահմանի վրա կմերկացնես դուք լուրջ եք ասում Ալիևին հուզում է թե քանի ադրբեջանցի նեղություն կքաշի Շիրվանից Նախիջևան ուղևորվելու ընթացքում եւ Նախիջևանից Շիրվան ուղևորվելու ընթացքում հիմարություն նրանց նպատակը դա չի որ առոք-փառոք անցնեն գնան նրանց նպատակը տարածք պոկելն է Հետևաբար կառաջարկես սկաներ, կառաջարկես տելեպորտացիա, որը որ տեղակայված կլինի հորադիզում մի պատուհանը, մյուս հատուկ պատուհաններ կլինի Ագուլիսում, այնտեղ կկանգնեն տելեպորտացիայի կենթարկվեն այնտեղ, կառաջարկես, չգիտեմ, ստորգետնյա թունել, այդ 40 կիլոմետր տարածքը գետնի տակով անցնել, թե ինչ կառաջարկես, դա նրանց չի հուզում Իրենց հուզումը, որ հայ ժողովուրդը Արարատ անունով երեխա չունենա, այ Արարատ Միրզոյան։ Իրենց հուզում է, որ Հայաստան չլինի առհասարակ, հայ ժողովուրդ մերձավոր արևելքում գոյություն չունենա, չեք հասկանում, քթներիցը տենկում իրականություն չեք տեսնում։ Բայց այդ տարբերակը եթե գործի, այսինքն սա նշանակում է, որ ուղղակի ադրբեջանցիները տենց էլեկտրոնային տարբերակով Հայաստանին ասելու են ինչ են անցկացնելու եւ անցկացնեն, իսկ մենք գիտենք իրենք Նախիջևան առաջին հերթին ինչ կտանեն։ Այսինքն սա վերահսկման մեխանիզմ ունենալու է, թե ոչ։ Արեգ ջան, քիչ առաջ ես բացատրեցի, որ այդ ոչ մի էական նշանակություն չունի, ինչ ուզում է լինի, վերահսկման մեխանիզմ լինի, չլինի, այդ մոդելը Եթե հասնենք նրան, որ այս տարբերակն է գործում, հա, եթե առաջարկել են։ Տեսեք, դուք արդեն տանում եք մի հիպոթեզ, որտեղ նրանք փոխադարձ տարածքի օգտագործման մեթոդների շուրջ են աշխատում, բայց այդ մեթոդը երկրորդ փուլն է։ Նրանք հենց այդ երկրորդ փուլին չեն եկել։ Նրանք տարածքի կարգավիճակի կռիվ են տալիս, ինչի մասին է խոսքը։ Այ երբ որ աներկբայորեն կճանաչեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները։ Նրանք ճանաչում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները, բայց նրանց համար Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները 7000 քառակուսի կիլոմետր է։ Մենք էլ ենք ճանաչում Ադրբեջանի ինքնիշխան տարածքները։
Բայց Հայաստանի շնորհապետական կուսակցության համար Ադրբեջանը քուր գետի ծեսքում չի եկել երբեք։ Մենք Նախիջևանի հարց, հա, մի քիչ գոնե մի քանի կիլոմետր եկածած լինի։ Նախիջևանի հարցն եք փակված համարում, Արցախը տես մոռացանք, ոնց որ մի հատ երազ լիներ, բոլորս քնած էինք, հետո մի օր արթնացանք դառը իրականության բախվեցինք, ո՞նց կարելի է այսպիսի քաղաքականություն իրականացնել։ Ամբողջ աշխարհը ապշած է։ Ամբողջ աշխարհը։ Մի հատ էլ համեմատեք Ռուսաստանի Դաշնությունը եւ Ուկրաինան։ 700,000 քառակուսի կիլոմետրը համեմատեք 17 միլիոն քառակուսի կիլոմետրի հետ։ 50 միլիոն ազգաբնակչությունը 160 միլիոն ազգաբնակչության հետ։ Ինչա ուկրաինացիները դառնություն չեն կրում, ցավ չեն քաշում, առօրյա վախեր չունեն, կորուստներ ֆիզիկական, բայց կռվում են, որտեղ իրենց համար Ուկրաինան միայն այն տարածքները չի, որը որ հիմա փաստացի կա, այլ նաև այն տարածքներն են, որը որ բռնազավթված են Ռուսաստանի կողմից։ Ի հեճուկս բոլոր այն տերությունների, որոնք փորձում էին այլ մոտեցումներ դրսևորել այս հակամարտության մեջ։ Բայց որտեղ եք տեսել, որ դուք պետք է կարողանաք խոսելով կամ պայմանավորվելով հայկական մեթոդներով շուստրիավարի կարողանաք ինչ-որ մի բան հանգուցալուծել, այդպես չի լինում։ Այդպես մենակ հայերի մեջ է լինում։ Մենակ հայը հային կարա տես ֆռցնի։ Դուք չեք կարալու թուրքին ֆռցնեք։ Որտեղ նա գիտի մի պարզ ճշմարտություն, որ պետք է լինես, որ ունենաս, եթե չկաս, ունենալու հնարավորություն չես ունենալու։ Իսկ եթե պատմությունը, բարոյականությունը, մշակույթը, միջազգային իրավական համակարգը, միջազգային համաշխարհային կարգը քո ունենալու իրավունքները ապահովել է, ապա քո գոյությունը նրանց համար գոյութենական վտանգ է ներկայացնում։ Այդ քանի ձեր բացատրենք, որ հասկանալի լինի այս աքսիոման։ Այլ կերպ ասեմ, քանի իրական տերը ողջ է, գողը գողունը չի կարող վայելել։ Հասկանում եք, հիմա գրում է թուրքերի հայաֆիկացման, թուրքերի հայացման պրոցես։ Բայց Նիկոլ Փաշինյանը ջանք ու եռանդ չի խնայում, որ հայերի թուրքացման պրոցես տեղի։ Այսինքն դառնաք մի անինքնություն խաժամուժ, քոչվոր ցեղ։ Ներեք, ինչ է նշանակում գնում է թուրքերի հայաֆիկացման պրոցես։ Ուրեմն վերցրել են ամբողջ մեր մշակույթը, վերցրել են ամբողջ մեր տարածքները, վերցրել են մեր պարերը, մեր խոհանոցը, մեր ճարտարապետությունը, հիմա էլ Հռոմում, Վատիկանում կոնֆերանս են իրականացնում, Արցախի վանքերն ու տաճարները ադրբեջանական են ներկայացնում, հայերեն խոսում են, հայերեն մտածում են, հայերեն հագնվում են, հայկական դիվանագիտություն են իրականացնում, հայկական գիտություն են զարգացնում, հայկական ապրելակերպ են տրանսպլանտացիա իրականացնում։ Սա նշանակում է թուրքերի հայաֆիկացում։ Հայկական խիզախություն, առյուծություն են ներարկում իրենց խաժամուժին։ Ազգակերպմամբ են զբաղված եւ բալվանքան վերցված է հայկական քաղաքակրթությունը։ Իսկ մենք, լինելով հայկական հենց բուն քաղաքակրթությունը, ինչ ենք անում։ Նիկոլ Փաշինյանի նման եւ մի շարք այլ այդպես տգետներին տեղ ենք տալիս ու հանդուրժում ենք, որ հոխորտան աչուձախ։ Այ քեզ բան։ Սելի փոխարեն սել որն է ճռում։ Պարոն Սիմոնյան, դուք օրինակ ինչ հետևություններ արեցիք, եթե իհարկե լսել եք թուրք դիվանագետ Սրդար Քլչի հայտարարությունները Հայաստանի Սահմանադրության փոփոխության հետ կապված երկու տարբեր հայտարարություններ էր ըստ էության արել։ Մեկում ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը խոստացել է
անել անհրաժեշտ փոփոխությունները, մյուսում ասում էր, որ դա Հայաստանի ժողովրդի եւ ինստիտուտների որոշելիքն է։ Մի կողմից դանակը պահել է կոկորդին, մյուս կողմից էլ ասում է ոնց ուզում ես արա, եղբայր ջան, քո ցանկությամբ թող լինի։ Այդ է նշանակում։ Կարող են ջան-ջիգեր ասելով դեմքին ժպտալով մորթեն մարդուն։ Կարան Գրիգոր Զոհրաբի հետ նարդի խաղան, հետո երեկոյան կամ առավոտյան ձերբակալեն տանեն հաշվեհարդար տեսնելու։ Թուրք են, չէ՞։ Արտույտների ագարակը չեք տեսել։ Արտույտների ագարակը ամուսինը թուրք հրամանատար գալիս է տուն, կնոջն ասում է պիտի հայերին կոտորենք։ Ինն ինչ է ասում է չի ասում այդ բաջին, չի ասում, որ այ մարդ, այդ մարդկանց տանը միլիոն անգամ հաց ենք կիսել, ախր, այդ տան տիկինը մեր առաջ սեղան է գցել միլիոն անգամ։ Առաջի բանը ասում է իրանց այն հայելին, որ կա տան տիկնոջ ննջարանում, որ կա, այդ կբերես մեր տուն։ Մենք որոշել ենք, որ հետևությունը հետևյալ կերպով պետք է իրականացվի։ Եթե մենք ուզում ենք բեկումնային փոփոխությունների, պետք է գնանք իշխանափոխության։ Սիրելի հայ ժողովուրդ, համախմբվեք նորաստեղծ այլընտրանքային ուժի շուրջը Հայաստանի Շնորհապետական կուսակցության։ Մենք մարզերով այցելելու ենք եւ բոլոր բնակավայրերում խոշոր առնվազն փորձելու ենք լինել, դե 48 քաղաքից ավելի քաղաքներ ունենք, 960 գյուղեր ունենք եւ տարվա կտրվածքում ամենուրեք չենք հասցնի լինել, բայց կաշխատենք շատ տեղեր լինել։ Ամսի 19-ին շաբաթ օրը Վանաձորում ենք հյուրընկալվելու եւ Վանաձորի մեր սիրելի քաղաքացիներին հրավիրում ենք մեզ հետ հանդիպման Facebook-ում ես իմ պաշտոնական էջի միջոցով վայրի եւ ժամի վերաբերյալ ծանուցում իրականացրել եմ։ Այդ հանդիպումը լինելու է առավոտյան ժամը 10:30 ենք սկսելու, դահլիճում ենք անելու Կարեն Դեմիրճյան փողոցի վրա։ Եվ սիրով հրավիրում եմ, ակնկալում եմ գաք, միասին մտքերի փոխանակում իրականացնենք եւ հարց ու պատասխան տեղի ունենա։ Կամաց պետք է մենք կարողանանք մեր կուսակցության ներուժը ավելացնելով գանք նրան, որ իշխանափոխություն տեղի ունենա։ Այսպես չի կարելի ախր պարզապես։ Պարոն Սիմոնյան, տեսեք, այս իշխանափոխության հետ կապված, հիմա մի քանի տարբեր այսպես կետերից իշխանափոխության պահանջ են։ Չմենակ քիչ առաջ գալիս է Ազատության հրապարակից, մեկ շարժում էլ այնտեղ կա էլի Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, ընդդիմությունն է պահանջում խորհրդարանական Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պարբերաբար գործողություններ են անում։ Ի վերջո, ինչու չի ստացվում Նիկոլ Փաշինյանին հեռացնել իշխանությունից։ Որովհետև քաղաքական process-ները ունեն իրենց տրամաբանությունը։ Եկեք ի վերջո հասկանանք պարզ ճշմարտություն էմոցիաներից անվին, որ Նիկոլ Փաշինյանը ընտրված վարչապետ է եւ նրա վարչակազմը ճանաչված է միջազգային հանրության կողմից եւ նրանք իրենց ժամկետի մեջ են։ Հետևաբար նրանք լեգալ իշխանություններ են, օրինական։ Ոչ թե լեգիտիմ, ուշադրություն դարձրեք։ Սա հատուկ ասում եմ քաղաքական տգետների համար, քաղաքագիտությունը չհասկացող եւ չիմացող մարդկանց համար, որ լեգալն ու լեգիտիմը խառնում են իրար։ Ոչ թե լեգիտիմ, այլ լեգալ։ Դա նշանակում է, որ գոյություն ունի պրոցեդուրալ հաջորդականություն։ Լեգալ իշխանություններին պետք է հեռացնես միայն լեգալ մեթոդներով։ Եվ միայն այն դեպքում, երբ որ լեգալ մեթոդներով դա չի ստացվում, ապա ժողովուրդը իրավունք ունի հեղափոխությամբ իր իշխանությունը վերադարձնել։ Եթե ընտրությունների միջոցով Նիկոլ Փաշինյանը չընտրվի, բայց շարունակի մնալ Հայաստանի Հանրապետության իշխանություն, այդ պարագայում հայ ժողովուրդը ունի բացառիկ աստվածային իրավունք իր իշխանությունը հետ վերադասնի ցանկացած մեթոդներով, դա կլինի թավշյա հեղափոխություն, դա կլինի արյունոտ հեղափոխություն, էական չի։ Բայց քանի դեռ ընտրություն չի եղել եւ որն էլ որ չի կեղծվել, ո՞նց է հնարավոր ոչ սահմանադրական մեթոդներով գնալ իշխանափոխության։ Հնարավոր չի։
Որտեղ միակ անգամ եթե համազգային համաժողովրդական ցասման մեծ ալիքեր լինի, ենթադրենք 350 կամ 400,000 կամ կես միլիոն մարդ դուրս գա։ Դա ընտրական իրավունք ունեցող անձանց 1/4-ն է։ Բայց մյուսները իշխանությունները լեգիտիմ իրավունք ունեն բոլորին ցրելու։ Որտեղ դա փոքրամասնությունն է։ Եվ ենթադրենք, եթե կեսից ավելին է դուրս գալի, 1,5 միլիոն քաղաքացի, որը որ ֆանտաստիկա է։ Ֆանտաստիկա։ 1,5 միլիոն մարդ թափվում է փողոցները, Երևանը կոլապսի մեջ, հանրապետությունը կոլապսի մեջ։ Տեղի է ունենում ինչ։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններ, ոչ ավելին։ Էլի գնում են ընտրությունների մեթոդով։ Հետևաբար քաղաքական գործընթացները ունեն իրենց տրամաբանությունը։ Տրամաբանությունը չհասկացողները իրենք ունեն խնդրեմ, ոչ թե ժողովուրդը։ Հիմա այս տրամաբանությամբ շարժվում ենք։ Հայաստանի Շնորհապետական կուսակցությունների ես որպես Հայաստանի Շնորհապետության նախագահ բազմաթիվ մտագրողներ եմ արել ինքնուրույն ինքս ինձ հետ եւ մեր թիմակիցների հետ եւ ոչ մեր թիմակից խելացի անձանց հետ եւ եկել ենք մի եզրահանգման, որ սահմանադրական ճանապարհով պետք է շարժվենք մինչև այն պահը, երբ իշխանությունները օրենքը խախտելով չեն մնա իշխանության։ Եթե կգանք կհասնենք այն անջրպետի, երբ որ իշխանությունները օրենքը խախտելով կմնան իշխանության, ապա մենք հեղափոխական մոտեցումները կսկսենք դիտարկել։ Իսկ մինչ այն կա ընտրություններ, պետք է պատրաստվենք ընտրությունների։ Եվ ընտրական իրավունքով իշխանությունը վիճարկելու միակ գործիքը դա կուսակցությունն է։ Պատահական չի, որ մենք շարժում չնախաձեռնեցինք, ՀԿ չբացեցինք։ Չգիտեմ, էլ ինչ կարելի ասել։ Կորպորացիա չհիմնեցինք, բուդկա չբացեցինք, այլ բացեցինք, հիմնեցինք կուսակցություն, որտեղ միակ գործիքը, որը հնարավորություն ունի սահմանադրական մեթոդներով իշխանությունը վիճարկելու, դա կուսակցությունն է, Հայաստանի Հանրապետության օրենքով։ Սա է միակ ճանապարհը, հարգելի Նարեկ։ Եվ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեսնի, որ բոլոր մոտեցումներից անդին կան նաև այլընտրանքային ուժեր, ես ուրախ կլինեմ, որ 2026 թվականին բացի Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը եւս էլի այլընտրանքային ուժեր լինեն, ապա իմ կողմից մի քանի անգամ հայտարարված պատմության այդ գիծը, որ ես հռչակել եւ հայտարարել եմ, որ պատմությունը գիծ է քաշել ներքաղաքական իրավիճակում եւ օրհասական պահանջ կա հայ ժողովրդի կողմից նոր քաղաքական ուժերի եւ նոր քաղաքական դերակատարների տեսնելու, անձանց տեսնելու քաղաքական դաշտում։ Հետևաբար մենք մեր առաջի այլընտրանքային ուժը կայացրել ենք, հույս փափագելով, որ էլի այլընտրանքային ուժեր կլինեն դաշտում։ Այստեղ արդեն էական չի, մենք կոալիցիա նրանց հետ կկազմենք, թե մենք կլինենք միմյանց նկատմամբ հակադրվող քաղաքական ուժեր, բայց միևնույնն է դա կլինի նոր իրողություն, նոր քաղաքական դաշտի մասին, ոչ թե այն ամեն ինչի մասին, որի վերաբերյալ պատմությունը արդեն գիծ է քաշել։ Դա է պատճառը եւ իմացեք, հարգելի Նարեկ, ոչինչ հավերժ չէ եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունն էլ հավերժ չէ եւ կստացվի իշխանափոխությունը, կասկած չունենաք։ Այստեղ է սիրված բառ ասեմ, դույզն անգամ կասկած չունենաք, կստացվի։ Պարոն Սիմոնյան, այլ թեմաների անդրադառնանք, Ռուսաստանի փոխարտգործնախարար Գալուզինն է հայտարարությամբ հանդես եկել, նշելով, թե ԵԱՏՄ-ից դուրս գալու գործընթացը ցավոտ կլինի Հայաստանի բնակչության համար, նա ասել է, որ ՌԴ-ն ռազմավարական դաշնակից Հայաստանին վնասելու միտք չունի, ինչպես եք մեկնաբանում ռուս պաշտոնյայի այս հայտարարությունը նախ այն մասով, որ ցավոտ է լինելու մեզ համար։ Ասում կտամ կսպանեմ ձեզ, բայց չեմ ուզում, ախր այնքան լավն եք։ Էդ է ասում։ Վախացնում է, սպառնում է։ Բայց դե Հայաստանի Հանրապետությունն էլ հո բնակալ լեզի եւ սննդամթերքի մնացուկներով սնվող արարածի պես իրեն պետք է չպահի։ Հայ ժողովուրդը դառնությունների ու դժվարությունների միջով անցել է եւ միշտ էլ կանցնի, մենք իմունային
դիմադրողականություն ունենք այդ իրավիճակներին եւ կարողանում ենք ինքնատիրապետումը մեր պահպանել միշտ։ Այդ տնտեսական դժվարություններով չես վախեցնի, դա ձեզ համար ռուս հասարակությունը չի, որ սուխոյ զակոնը մցնեք դուրս գան փողոցներ, թափվեն փողոցներ եւ իրար միս ուտեն։ Սա հազարամյա քաղաքակրթություն ունեցող հայ ժողովուրդն է, մի խառնեք։ Մեզ ձեր վայրի արջի ցեղերին։ Մեր երկիրն ավիրված, բայց սուրբ է եւ հին։ Դա հիշեք այս բանաստեղծությունը։ Եվ այս հանգամանքով պայմանավորված Հայաստանի Հանրապետությունը պետք է օր առաջ ԵԱՏՄ-ից դուրս գա եւ արտադրողական տնտեսության հիմք դնելով կարողանա աֆիլիացվի ավելի զարգացած տնտեսական հանրույթներին, օրինակ Եվրամիությանը։ Եվ այս սպառնալիքներից հետո կտեսնենք մենք կտրուկ գործողություններ ձեր նշած սցենարի վերաբերյալ։ Իհարկե ոչ։ Ո՞ս կարող եք պատրաստ տեսնել կտրուկ գործողություններ մի մարդուց, որը որ բերված է մի մարդուց, որը որ նրանց մարդն է։ Իրենք իրենց դասակարգն են ձևավորել, ընդ որում չկա երկրների համար ավելի սարսափելի պատիժ, քան մետրոպոլիաների աճեցրած վերնախավը այդ երկրներում։ Կայսրության ղեկավարություն ենք ունեցել, նրանց կողմից նշանակված գեներալ գուբերնատորների եւ նրանց հետնորդների իրավիճակում ինչ փոփոխություն է ակնկալում, իհարկե չի լինի ոչ մի փոփոխություններ։ Տարիներ շարունակ ասում են Նիկոլ Փաշինյանը ռուսական ուղղությունը սպասարկող քաղաքական գործիչ է, ասում են, ես ինչ ես ասում։ Անկամ մարդիկ էլ կան, որ նրա հետ քաղաքական ճանապարհ են անցել, ասում են մեզանից լավ ես ճանաչում նրան, դու նրան առհասարակ չես ճանաչում, նա Եվրոպամետ, այդտեղում ենք նրա Եվրոպամետությունը։ Տեսնում ենք, անգամ շորերից է երևում, կոմանդանտեի փափախով երևում է լրիվ, թե ինչ Եվրոպամետ է։ Մենակ նայեք տարբեր տեսակի համայնքներ գնալուց, թե ոչ, ես չեմ հասկանում, ոճաբաններ աշխատում են առհասարակ։ Գուցե ժողովրդի ծոցից ելածի կերպարով է փորձում ներկայանալ։ Ժողովուրդը ինտեգրված ինչ-որ մի տարազի ձև չունի, որ ներկայանում է։ Եվ այստեղ օրինաչափ հարց է առաջանում, որ ժողովրդի։ Աներկբայորին հայ ժողովրդի պես չի հագնվում։ Սա իհարկե ոչ ծաղուծանակ թող չընդունեն, սա ծաղր չի։ Գիտեք ինչ, երբ որ բարձրագույն իշխանություններին քննադատում ենք, ինչի է սա այսքան սուր ստացվում, որտեվ ի վերջո մեր հոգուն է դիպած, չէ։ Ես ինձ վիրավորված եմ համարում, որ Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարները այդ ձև պետք է ներկայանան կամ այդ ռետորաբանությամբ կամ այդ ոճով։ Դեռ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում եւ հայ եմ, ծնվել մեծացել եմ։ Բայց ինձ համար ամոթալի է, չէ՞, ինչ եմ ես այսքան վիրավորված ձեր նկատմամբ արտահայտվում, որտեղ դուք ուղիղ հայելին եք մեր որակական հատկանիշների, այդ թվում նաեւ իմ։ Թե չէ շատ ինձ պետք է եք ես ձեզ անդրադառնայի 1000 տարի։ Բայց դա լուրջ մեղադրանք է, երբ որ ասում են Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինի կողմից բերված մարդ է, հա, դուք հիմքում ինչ եք չի, դա կարծիք է։ Դա կարծիք է, վերլուծություն, ինչպես։ Հիմքում ինչ եք դնում այդ վերլուծության։ Հիմքում այ որ հանրապետական կուսակցությունը նրան ընտրեց վարչապետ, Սերժ Սարգսյանը սխալվեց, Նիկոլը ճիշտ դուրս եկավ, եւ տրանզիտը այդպես իրականացրեցին։ Եվ Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին բացի Նիկոլներից ուրիշ ոչ մի ինդիվիդուալ չէր մնացել, ողջ եւ առողջ։ Եվ Սերժ Սարգսյանի օրերից սկսած երկրում մի նորմալ անկախ մնացած կապիտալ չէր մնացել, կարողանային սպասարկեին։ Նիկոլ Փաշինյանի օրոք նույնը կրկնվում է, նույն բանկային մաֆիան, նույն իրավաքաղաքական իրավիճակներն, ընտրությունների մասնակցելու օրենքը նայեք։
Քաղաքական ուժ ձևավորելը էլիտար հանգամանք է դարձել Հայաստանի Հանրապետությունում։ Եթե դու երկիրը թալանած օլիգարխ չես, միշտ հնարավորությունները փոքր են լինելու։ Հավասար մեկնարկային պայմաններ չկա։ Մարդիկ էլ ուզում են քեզ օգնեն, արտասահմանում ուզում են, ասում են բուկլետները ուղարկի PDF ֆորմատով ստեղ տպեին, գումարի մասին հոգ չի։ Պատրաստի քանակությամբ ուղարկենք, բացում ես Հայաստանի Հանրապետության օրենքը, դեռ սևով սպիտակի վրա գրված է, որ չի կարող։ Որտեղ Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ տպարան պետք է լինի եւ տպականակն պետք է վրան նշի։ Բայց տեսնում եք շան գլուխը որտեղ է թաղված։ Երկիրը ուզուրպացված է։ Սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի օրվանից։ Երբ որ նա 98-ին գնաց բերեց Ռոբերտ Քոչարյանին, որը վարչապետ էր եւ վարչապետով պայմանավորված նախընտրական process-ին ոչ հավասար մրցակցային պայքարի մեջ մտավ Կարեն Դեմիրճյան եւ Վազգեն Սարգսյան տանդեմի դեմ, այլշուտ միայն Կարեն Դեմիրճյան էր ոնց որ նրանից հետո միասնություն դաշինքը ստեղծվեց։ Հաղթեց Կարեն Դեմիրճյանին վարչապետի կարգավիճակով ծածկադմփոցներ եւ ընտրակեղծիքներ իրականացնելով վարչական ռեսուրսը զորաշարժելով 2010-ին գնաց Սերժ Սարգսյանին բերեց որ Ղարաբաղյան թնջուկը բարթի Սերժ Սարգսյանի վրա նրանց հակասությունին խորը կասկածում են որ հենց դա է Պուտինը Ռոբերտին է երևի ասել պիտի տաս ասել է ես դու չեմ կարա տամ սպասի տվողին կբերեմ իր համար տվողը Սերժ Սարգսյանն էր հետո Սերժ Սարգսյանին 10 տարի փորձեցին ճնշել ասին պիտի տաս ասես դե ես չեմ կարա տամ սպասի տվողին կբերեմ Վերջում գտա մի հատ այնպես տվող, որ էլ չկարողացավ ձգի, տվեց էլի։ Հիմա էլ մեզ ապացուցում է, որ մենք էինք հիմար, որ հասկացել ենք, թե Ղարաբաղը մերն է եւ վերջ։ Այդ էլ այնքան հիմար ենք, որ մտածում էինք, որ անկլավներ չկա, որ դեմարկացիա եւ դելիմիտացիա չպետք է արվի, որ հələ կարող է չի բացառվում, որ ասենք Սոտքի եւ Սյունիքի եւ Վայոց ձորի եւ Ջերմուկի հարցերել բարձրանալով գիտի։ Աղա այդ աստիճանի հիմարի տեղ մեզ դնեն։ Թույլ չենք տալու։ Հայաստանը հազարավոր տարիներ եղել է եւ շարունակելու է ապրել։ Մենք ապրեցնելու ենք Հայաստանը։ Եվ հայը շատ Հայաստանը։ Ինքնիշխան, նաեւ սա էլ շեշտենք։ Պարոն Սիմոնյան, շարունակելով նախորդ թեման, ոչ միայն ռուս պաշտոնյաներից ենք մենք լսում այդ օրինակ հայտարարություններ, այլ Ռուսաստանաբնակ հայերից, օրինակ, չգիտեմ, Մարգարիտա Սիմոնյանի ինչքան կարող ենք Հայաստանի ու հայերի հետ կապել, բայց ամեն դեպքում նա նշել է Դա նույնն է ոնց որ Մարիա Զախարովայի մեջ բերեք Ուրղինյան, Մարգարիտա Սիմոնյան, չգիտեմ, ընդեղ ով կա Չգիտեմ, այդ խաժամուշից ով կար այնտեղ, էլի մարդիկ կան ոնց ուզում է լինի։ Այդ բոլորին նշելը նշանակում է Ռուսաստանի Դաշնության, էլի չեք առանձնացնում, ինչա որ յան վերջածանցով ազգանում։ Ամեն յան վերջածանցով ազգանուններ չեն, որ հայ են։ Որտեվ հայը նա չէ, ում պապիկը հայ է եղել։ Հայը նա է, հայը նա է, ում երեխան է հայ մեծանում։ Սամվել Կարապետյանն է նաև խոսել, օրինակ նա քննադատում է ԵՄ գնալու Հայաստանի որոշումը, պնդելով, թե ԵՄ-ի հետ համագործակցությունը հնարավոր է եւ անհրաժեշտ, բայց ոչ ԵԱՏՄ-ի կորստի գնով։ Սա ինչ է կարծում եւ պարոն Կարապետյանը շարունակելով նշում է, որ հետևանքները կլինի կործանարար Հայաստանի համար, սա սպառնալիք է, թե սրտացավ հայի մտահոգություն։ Սա սպառնալիք է, որը որ արդեն տեղի է ունեցել, երևի պարոն Կարապետյանը չգիտի, որ մի հատ կայծակ է լինում, էլ ցանցերը պայթում են։ Մի հատ ուժեղ քամի է լինում, հոսակը զրկվում ենք, վրեքներդ խաբար կա։ Այդ փորձանքը արդեն եք բերել մեր գլխին։ Կանխավ, մենք դա տեսել ենք։ Էլ ինչ պիտի բերեք, պիտի ասեք, որ էլ ցանցեր չունենք, արդեն չունենք։ Հիմա ստիպված պիտի հասկանանք, որ կողոպտված ենք, թալանված ենք, զրույց պիտի սարքենք, մեր տունը շենացնենք, ինչ եք ուզում։ Հերո խաղացեք։
Դուք կարծում եք, որ նա այնուհանդերձ կմիջամտի ներքաղաքական գործընթացներին, թե ոչ։ Դրանց կարողանում միջամտում են, էլի, եթե ում համար է գաղտնիք, որ օլիգարխիա է Հայաստանի Հանրապետությունում, խոշոր սեփականատերեր չեն, միջամտած քաղաքական process-ների մեջ, նրանք են որոշում Հայաստանի Հանրապետության տեղն ու եւ դերը տնտեսական նախապատվությունները եւ ռազմավարական ուղին, ում համար է գաղտնիք։ Մենք ինքան նայիվ ենք, որ մտածենք, որ վայ, բերեցինք հեղափոխություն արեցինք եւ նրանք ծպտված այնտեղ նստած են եւ այլն եւ մենք պետք է որոշենք։ Խաբեությունների շարք է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, խաբեությունների շարք։ Եվ մարդիկ դա արդեն բացահայտել են։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ, մնացեք ոգով եւ կասկած չունենաք, որ մենք հաղթելու ենք, որտեղ հայ ժողովուրդը Աստծո անդրանիկ զավակն է եւ հայ ժողովուրդը վերածնվելու գաղտնիք ունի եւ իմաստուն է, սիրելիներ։ Չկասկածեք ձեր ուժերի վրա։ Ես ձեր թիկունքին կանգնած եմ եւ մենք հաղթելու ենք։